Արդյոք Մինասյան։ Տիկին Մանասյան, ձեր տպավորիչ կենսագրության շրջանակներում առաջնարձ վերաբերում է հետևյալին։ Կարող եք նշել ժամանակահատված, եւ դուք զբաղվել եք իրավապաշտպան գործունեությամբ, եւ կոնկրետ որևէ դեպք, որևէ կոնկրետ մարդու իրավունքի պաշտպանությամբ։ Երկրորդ հարցը վերաբերում է հետևյալին։ Հայտնի է, որ մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը Հայաստանում ինստիտուցիոնալ մակարդակի վրա դրվեց Հայաստանի Եվրոպայի խորհրդի անդամակցության շրջանակներում ստանձնած պարտավորություններին համապատասխան։ Ձեզ հայտնի է Եվրոպայի որևէ երկիր, որտեղ մարդու իրավունքների պաշտպան ընտրվի դատախազ, քննիչ կամ նման լիազորություններով պաշտոններ զբաղեցրած անձ։ Երրորդ հարցը վերաբերում է հետևյալին։ Դուք 4 ամիս, նման ճշտեցիք, մոտենում է 5-րդ ամիսը, դատախազը տեղակալ եք եղել, գլխավոր դատախազը տեղակալ, այդ ընթացքում նաև երկու կարևոր գործերի մասով դատախազությունում այդպես էլ վերջնական տեսակետ չի ձևավորվել։ Ձեր մոտեցումն եմ ուզում ճշտել։ Առաջինը վերաբերում է զոհված զինծառայողների ծնողների նկատմամբ ոստիկանության իրականացրած բռնություններին, և երկրորդը հայոց բանակի խաղաղ պայմաններում աննախադեպ ողբերգության Հակոբյան ներողություն պահամինես ողբերգությանը, երբ 15 զինծառայողներ զոհվեցին։ Մինչ այս պահը, ամենայն դեպս գոնե հրապարակային, մենք դատախազության հստակ մոտեցումը, գնահատականը, իրավիճակի իրավական գնահատականը պարզելն ուղղված քայլեր չենք լսել։ Դուք եղել եք գլխավոր դատախազի տեղակալ, կընտրեմ, որպեսզի այս մասով ձեր մոտեցումը հստակեցնեք։ Շնորհակալ եմ, պարոն Մինասյան։ Առաջին հարցին պատասխանելիս, երբ խոսում էիք իրավապաշտպան գործունեության մասին, անկեղծ ասած չգիտեմ, թե ինչի նկատի ունեք կոնկրետ իրավապաշտպան գործունեություն ասելով, եթե նկատի ունեք որևէ հասարակական կազմակերպություն հիմնադրել մարդու իրավունքների պաշտպանությանը վերաբերելի և այդ գործերով զբաղվել, ապա իրավունքների պաշտպանությամբ զբաղվող հասարակական կազմակերպություն երբևէ չեմ հիմնադրել, բայց այն բոլոր հաստատություններին, որտեղ աշխատել եմ, միանշանակ է, որ իրավունքների պաշտպանության գործառույթով ակնհայտորեն զբաղվել եմ, որովհետև իմ գործառույթները սահմանադրական դատարանում, իրենք նաև անհատական իրավունքների պաշտպանությանն են վերաբերել և այլն։ Հետագա իմ գործունեությունը, ինչպես իրավախորհրդատվական աշխատանքի պայմաններում, միանշանակ նպաստել է նաև մարդու իրավունքների պաշտպանության բնագավառի զարգացմանը և նաև գլխավոր դատախազությունում իմ աշխատանքի շրջանակներում վստահ եղեք մի շարք դեպքերում ազատության իրավունքի սահմանափակումների և այլ խնդիրների հետ կապված, իհարկե այն դեպքերը, որոնք իմ ոլորտին են համակարգման վերաբերելի եղել, լուծվել են իմ և իմ գործընկերների շնորհիվ մարդու իրավունքների պաշտպանություն ենթադրող համատեքստում։ Ինչ վերաբերում է կոնկրետ անձանց անուն ազգանուններ նշելուն, բնականաբար դա չեմ նշի, որովհետև չեմ համարում դա էթիկապես կոռեկտ, նաև աշխատանքային տեսանկյունից կոռեկտ չեմ համարում։ Երկրորդ հարցի առնչությամբ վերաբերելի Եվրոպայի խորհրդի երկրներին դատախազ քննիչ և այլն մարդու իրավունքների պաշտպան նշանակելու առնչությամբ, նշեմ, որ Եվրոպայի խորհրդի երկրներում, հատկապես այն երկրներում, որոնք ունեն ավանդական ժողովրդավարություն, այստեղ դատախազությունը մեր սովետական ընկալմամբ ընկալվող մարմին չէ և այն էր, ինչի մասին ասացի, հա, ինչով նաև ես զբաղվում էի, որ դատախազությունը և քնչական համակարգ և այլն իրենք առաջին հերթին մարդու իրավունքների պաշտպանության բնագավառում ներկայացված մարմիններ պիտի լինեն, և ես անկեղծ ասած հատուկ չեմ ուսումնասիրել պրակտիկան, թե ով, երբ, ինչպես է նշանակվել մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում, բայց չեմ կարծում, որ այն հակադրությունը, ինչպես խորհրդային մտածողություն ունեցող հասարակություններում է առկա, այդ հասարակություններում կլինի, բայց նորից ճշտեմ, որ ես գլխավոր դատախազի պաշտոն զբաղեցրել եմ իմ մասնագիտական կենսագրության ամենափոքր ժամանակահատվածում։ Ինչ վերաբերում է վերջին հարցադրմանը, նշեմ, որ իհարկե այս ոլորտները իմ համակարգման ոլորտում չեն գտնվում գլխավոր դատախազությունում և դրանց վերաբերյալ չունեմ շատ մանրամասն տեղեկացվածություն։ Իմ անձնական կարծիքը, հա, այն է, որ
նման բոլոր դեպքերը պիտի այն համերաշխության մթնոլորտը ձևավորելուն նաև նպաստեն, ի նկատի ունեմ նաև դրանց քննության, որակը, դրա հետ կապված հանրային ընկալումը եւ այլն, որպեսզի մենք կարողանանք ունենալ ճիշտ հանրություն եւ ճիշտ միջավայր։ Ուղղակի մի բան կարող եմ արձանագրել, հատկապես վերջին այս բանակի հետ կապված, հա, ձեր այդ նշած դեպքի պարագայում, ես անկեղծ ասած մարմասներին տեղյակ չեմ, բայց տեսնում եմ ամենօրյա աշխատանքը հատկապես դատախազությունում եւ չի ուզենա, որ օրինակ զինվորական դատախազի իր ենթակայությամբ աշխատող դատախազների նաև գլխավոր դատախազի աշխատանքը այս տեսանկյունից տեսանելի ու գնահատելի չլինի, եւ նաեւ այն բոլոր անձանց, ովքեր որևէ աշխատանք են կատարում, սրա մասով մի անգամ արդեն իսկ ասել եմ, մի նախադասությամբ ասեմ եւ ավարտեմ, քանի որ ժամանակ այլևս չունեմ, եթե կան խնդիրներ, երևի թե ավելի ճիշտ կլինի, որ հենց կոնկրետ խնդիրները բարձրաձայնենք ու կոնկրետ խնդիրը ունենալով փորձենք սրան ինչ-որ մի լուծում տալ, որպեսզի այն միջավայրը, որը ուզում ենք ձևավորել, ճիշտ լինի, նաև մարմինների աշխատանքը ճիշտ ուղղությամբ ընթանա։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Տիկին Անասյան, երբ ես նկատի ունեի դատախազ, քննիչ, ոստիկան, նախ եւ առաջ ես նկատում էի հանրային մեղադրողը, որպեսզի ընկալելի լինի նաև եվրոպական ուրույսներության շրջանակներում, արդյոք հայտնի է ձեզ որևէ նման դեպք, փորձ, որ եվրոպական երկրներում մարդու իրավունքների պաշտպան, օմբուդսմեն ընտրվի այս պաշտոններում զբաղեցրած անձը։ Երկրորդ դիտարկումը, Հայաստան ունեցել է մարդու իրավունքների պաշտպաններ, Լարիսա Ալավերդյան, Արմեն Հարությունյան, Արման Թատոյան, կներեք բոլորին չեմ թվարկում, ձեր գնահատմամբ ո՞ր պաշտպանն է, որ իր առաքելությունը կատարել է հավուր պատշաճի և կուզենակ, որպեսզի այդ պաշտպանի որդեգրած ճանապարհը, քաղաքականությունը դուք ավելի զարգացնեք։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, վերջից սկսեմ։ Ես շատ ինստիտուցիոնալ մոտեցում ունեմ բոլոր հաստատությունների կառույցների նկատմամբ և բնականաբար ինձ էթիկապես թույլ չեմ տա որևէ տեսանկյունից, որևէ նույնիսկ բացասական բառ արտաբերեմ այն անձանց վերաբերյալ, ովքեր ինձ են նախորդել, հետևաբար ես շատ կարևոր արձանագրում կանեմ, մենք ունենք այո մարդու իրավունքների պաշտպանի կայացած ինստիտուտ և այդ ինստիտուտի կայացման հիմքերը դրվել են մեր բոլոր մարդու իրավունքների պաշտպանների կողմից և նաև շատ կուզենամ, որպեսզի մարդու իրավունքների բոլոր պաշտպանները նույն մոտեցումը դրսևորեն այս ինստիտուտին, նույն հոգատարությամբ վերաբերվեն այս ինստիտուտին, ինչ վերաբերում է ինձ համար այսպես ինչ որ առումով, հա, մոդելային, նմուշային համարվող կերպարներին, անկեղծ ասած ես երբևէ ինձ համար կոնկրետ անձանց որպես մոդել եւ նմուշ չեմ օգտագործում, ես ուղղակի ինքս ինձ համար ձևավորում եմ արժեքներ, որոնց կուզենամ ձգտել եւ հասնել, եւ ես տեսնում եմ հիմա այն արժեքները, որոնց ուզում եմ ձգտել եւ հասնել, եւ հույս ունեմ, որ այդ արժեքները կարող եմ իրացնելով, պահպանելով առաջ շարժվել նաեւ այս պաշտոնում, եթե ընտրվեմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, ընդմիջում կես ժամ։